Առաջին հարցը Երևան քաղաքի ավական 2019 թվականի դեկտեմբերի 25-ի համար 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու եւ գումար հատկացնելու մասին զեկուցող Երևանի քաղաքապետանի քաղաքապետի տեղակալ Սերգեյ Ներսյան։ Պարոն Ներսյան, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ։ Ավականու հարգարժան անդամներ, Երևանի քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25 համար 186N որոշման մեջ փոփոխություններ կատարելու և գումար հատկացնելու մասին Երևանի քաղաքի ավականու որոշման նախագծով առաջարկվում է կատարել հետևյալ փոփոխությունները. Ադրբեջանական բանակի կողմից Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփան Ակերտի թիրախավորման արդյունքում վնասված քաղաքացիական ենթակառուցվածքների և օբյեկտների կապիտալ աշխատանքների իրականացման նպատակով Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեի պաուստային ֆոնդի վարչական մասին հատկացնել 100 միլիոն դրամ բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման այլ կապիտալ դրամաշնորհների համայնքների հոդվածով։ Ելնելով վերաբերյալից, առաջարկում եմ Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186N որոշման մեջ կատարել համապատասխան փոփոխություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ներսյան։ Ֆինանսավարկային տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանեսյան, պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, մենք երեք քննարկել ենք այս հարցը և միաձայն դրական եզրակացություն ստացել։